În Albanian Haurveț Hastăium, Aravotian Joamă Iotit, Mătnolor Tăceapa Zanțlar Vater. Mectarii Araci, până aici, Neriu, cu Aruța Patorii Micev, scăsfat vece, nor tape stațe. Nachin Manca Partezite Rum, Avac și Nengheriuțiune, Tragreler, Caruțel, Tasnaveț, Harcani Schenk, Sakai Benachic Neriu Boroc, Terer Hasel, Harcheritivă, Nevazeler. Schenk pe care caruțului, Vețarc. Առաջին երկու հարկերը հիմա նախատեսված են մանկապարտեզի համար, մնացածը բնակելի են։ Հարևան շենքերի բնակիչների մի մասը դեմ է շինարարությանը, ասում են Ապորինի է։ Եթե մի բան են սարքում, պետք է սարքեն օրինական, որ մեր լույսը չխանգարի, մեր արևը չխանգարի, նորմաները պահպանեն։ Պատասխան կա քաղաքապետարանից, որ ձեզ հայտնում ենք, որ տվյալ տարածքի կառուցապատման նախագծային փաստաթղթերը ներկայումս գտնվում են օրենսդրության պահանջներին համապատասխան ձևակերպման փուլում։ Երբ է եղել պատասխանը։ Դա այս ամսի 15-ին, հա։ Այստեղ էին նաև Բաքի նախկին սեփական տների բնակիչները, ովքեր նոր շենքում պետք է բնակարան ստանան։ Կողքս կրիստեր էին վխտում, ինչքան կարելի է ծապել, իրական շենքերում լավ, հանգիստ ապրում են։ Մեծերի հետ շինհրապարակ էին եկել նաև երեխաները, նրանք էլ իրենց ասելիքն ունեին։ Դաշտ, ֆուտբոլի դաշտ, որտեղ մենք խաղալու տեղ չունենք։ Քան տարի են սարքելու, այդ մի քանի տարին մենք փոշի մեջ ենք լինելու։ Շինարարությանը դեմ արտահայտվողներին առավել վրդովեցրել է ծառերի հատումը։ Կառուցապատողն ասում է, ծառերը չորացած էին։ Բնակիչներն ու պատգամավոր Ստեփան Սաֆարյանը հակառակն են պնդում։ Նման վայրագություն, ուղղակի կանաչ ծառերը կտրելու, ես կարծում եմ դրա համար իրավական հիմքեր չունեն։ Մի երկու չորացած ծառի հետ մեկտեղ կանաչ ծառերը ուղղակի տապալեցին։ Ծառերի մի մասը կտրելու, իսկ մյուս մասը այլ վայրում վերատնկելու քաղաքապետարանի թույլտվությունը կառուցապատողը ցույց տվեց, բայց դա գործին չօգնեց։ Բնակիչները թույլ չէին տալիս, որ ծառերը տեղափոխող մեքենան բակ մտնի։ Իրենց աշխատանքները չխոչընդոտելու համար կառուցապատողը ոստիկանություն էր կանչել։ Ազնանգով եկել ենք։ Եկել ենք, տեխնիկայի դիմացը փակած էր, չէին թողում, որ առաջ գա, հիմա էլ չեն թողում։ Բայց մարդիկ ներկայացրին բոլոր համապատասխան փաստաթղթերը։ Ոստիկանների ներկայությունը չհանդարտեցրեց կրքերը։ Բանը հասավ փոխադարձ վիրավորանքների ու նույնիսկ բռունցքների։ Որ լավ չհասկացա։ Դեորը քեզի կորեք փայ, հանգիստ։ Ինչ ես անում։ Չես դու մարդուս բանի խոսալու, տարա։ Լսում ես ակտոսն է բանի խոսալու։ Ո՞վ ես, ո՞վ ես։ Ո՞վ ես։ Գնա տարտեն, հրա։ Ոստիկանները երկուսին էլ տարան բաժին, արմատախիլ ծառերը տեղափոխելու եկած մեքենայի համար էլ ճանապարհ բացեցին։ Միաթե, միաթե դու։ Ազնիվ Կարապետյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։